Park Jesus'in barev քույրեր եղբայրներ Ես սիրուն գարնան օրվան մեջ ինչպես եք Նոր որ գալիս ենք ես զբոս այգին որ տեսանք լիք լեփ լեցուներ մարդկանցով սիրուն օդ եղանակ ծառերը ծաղկած բան իսկապես հաճելի օր էր Աստուծո խնդրում ենք որ նույն հաճելի պահերը իր ներկայության մեջ ունենանք եւ ավելին ունենանք ամեն Այսօրվա իմ խոսքս հիմնված է Հովանու ավետարանի 9-րդ գլուխ եւ Մարկոսի 4-րդ գլուխները։ Հովանու 9-րդ գլուխը ուրեմն քույրի մասին է խոսում, որ ի ծնե քույրա եղել եւ Հիսուսը իրան բուժում է։ Աչքերը բուժում է ու Աշակերտների հետ քայլելուց է լինում, աշակերտները հարցնում են, «Այս մարդը քույրը իրան մեղքից է, իրան ընտանիքի մեղքից է»։ Հիսուսն ասում է, «Ոչ իրան է, եւ ոչ էլ ընտանիքին է»։ Այս դրա համար է, որ Աստու փառքը, Աստու գործերը հայտնվեն։ Ու գետնի ցեղը վերցնում, թքում է եւ հողը վերցնում, թքում է ցեղը սարքում դնում է այդ քույրի աչքերին եւ ասում է գնա Սելովամի ավազանի մեջ լվացվի։ Սելովամի ավազանը, Սելովամ այսինքն ուղարկված։ Հիսուս Քրիստոսը ինքը հենց այդ Աստու ուղարկվածն էր։ Ուրեմն այս հնազանդվում է այս քույրը, գնում է այդ աչքերը ավազանում լվացում է եւ աչքերը բացվում է, սկսում է տեսնել այդ հրաշքը Տեր իր համար այդ բուժումը կատարում է։ Ամենը հարցնում են ծանոթները, հարևանները, «Վայ, ես ինչ եղավ, ես ո՞նց է լավ»։ Ու ասում է, «Չգիտեմ, մի հատ մարդ էր ինձ ասավ, ես արած ցեղ դրեց աչքերիս, ասած գնա լվացվի ու գբուժվես»։ Ու ես էլ նույն բանը արեցի։ Ուրեմն լուրը հասնում է հրյաններին, այդ փարիսեցիներին, իրանց կրոնապետներին, որև ասում են, «Արի, տեսնենք ստուգենք, ես ո՞նց է, ինչա կատարվե։ Շաբաթ օրը ո՞վ է համարձակվե հրաշք կատարի»։ Ու այս մարդին տանում են իրանց ատյանը ու հարցուփորձ են անում, որ ո՞վ է, ես ինչ պատահեց, եւ ասում է, հարցնում են, ասում են, «Ես ո՞նց է լավ»։ Ասում է, որ մի հատ մարդ էր ինձ ասաց, որ ցեղ դրավ աչքերից ասաց լվացվի։ Ես թվում է, որ մարգարե էր, այսինքն արդեն մարդից հասնում է մարգարեի աստիճան Հիսուսին։ Այսինքն այդ մարդը, այդ բացի որ այդ ֆիզիկական բուժումն է ստանում, իր աչքերը սկսում են տեսնել, իր հոգու մեջ էլ սկսում է ինչ-որ բաներ, արթնություններ կատարվել։ Երևի պատկերացրեք մի հատ քույր մարդ, որ ի ծնե քույր է եղել եւ ոչ մի բան չի տեսել, երբ որ սկսում է ամեն ինչ տեսնել, Ինչքան իր համար հրաշալի է, ինչքան հրաշք ու զարման կա, ամեն բան նորություն է ու մեծ ոգևորություն ու ուրախություն է ապրում, չէ՞։ Ուրեմն այդ սկսում է ասել, որ հա, այսպես քույր եմ, լավացել եմ, ուրախանում է, բայց մյուս կողմից իրան կանչում են, որ «Էս ո՞նց ա էլ է, ինչ ա էլ է»։ Այս հրյաները չեն հավատում, ասում են, «Ո՞նց կարելի է, երևի ստում ա»։ Ու իր ծնողներին են կանչում։ Ծնողները ասում են, «Չէ, հենց իսկականից մեր տղան ի ծնե քույր ա եղել»։ Ասում են, «Բա ո՞նց ա էլ է, որ ես ձեր տղան լավացել ա»։ Ասում են, «Մենք չգիտենք, որովհետև ինքը չափահաս ա, հենց իրանից էլ հարցնեք, որովհետև վախենում են, որովհետև հրյաները ուզում են, ով որ եթե Հիսուսին Մեսիա համարեր, իրանց ատյաներից, իրանց ժողովարաններից դուրս ինանում»։ Եվ այդ վախից այդ ծնողները ասան, «Մենք չգիտենք, իրանից հարցրեք»։ Այս փարիսեցիները նորից են կանչում այս մարդուն։ Ասում են, «Փառք Տուր Աստուն, բայց գիտենք, որ այս մարդը մեղավոր է»։ «Փառք, որ դու բժշկվել ես, բայց այս մարդը մեղավոր է»։ Քույրը ասում է, «Ես չգիտեմ, այս ովը մեղավոր է, մեղավոր չի, ձեր ասածներից ես ոչ չեմ իմանում»։ Մենակ ես իմանում եմ, որ քույր եմ եւ հիմա տեսնում եմ։ Էտա։ Հետո զարմանում է, իհարկե մի քիչ էլ երևի արդեն հասկանում է, որ նրանք չեն ուզում տեսնեն, ասում է, «Միթե դուք էլ եք ուզում աշակերտ դառնաք, որ այսքան հարցուփորձ եք անում»։ Ու նրանք բարկանում են, ասում են, «Մենք Մոսեսի աշակերտներն ենք, մենք Հիսուսին իսկի չենք իմանում, որտեղից էլ ա եկել»։ Ու հենց իրանց խոսքով փաստում են, որ այդ մարգարեությունը, որ ասում է, «Չէ, գիտենք, որ Հիսուսը որտեղից ա», ինքը փաստում են Աստու խոսքը։ Ու այդ բարկանում են այդ մարդի վրա, որ ասում են, «Դուք էլ եք ուզում աշակերտ դառնաք»։ Ասում են, «Մենք Մոսեսի աշակերտներն ենք, դու
այդ աղքատ, այդ մուրացքան, այդ կույրը ուզմես մեզ, մենք որ փարիսիցիները ուշչիշներ լինել, Մոսեսի կրոնի ուշչիշներ լինել, դու եկերես մեզի բան սովորացնես, այդ ձև իրանց մեծարում են ու դիմացինին կոտրում, ու դուրս արան իրանց ժողովարանից։ Ու Հիսուսը իմացավ, որ այս մարդուն դուրս են արել ժողովարանից, գնաց իրան գտեց և ասաց, որ ինչպես պատահեց, բայ մարդն ասավ, այո, ես վկայություն տվամ, ասացիմ և ինձի դուրս են հանել։ Հիսուսն ասավ, որ կուզես, որ դու աստուն հավատաս, Մեսսիային տեսնես, ասում որ այո, դու ասա, ով ես տեսնեմ, ասում հենց էդ, որ դու իրա հետ խոսում ես, այդ ես եմ, ու իսկույն այդ մարդը տե հավատքի գալիս ասում, ով իմ տեր, իմ աստված, ու երկրպակում է աստուն։ Այս մեր հոգևոր կյանքի սկիզբն է, ամեն մարդիկ իրենց մեղավոր բնությամբ կույր են, բայց երբ որ աստուն հանդիպում են, երբ որ աստված սկսում է իրանց մեջ գործել, այդ իրանց տեսողությունը բացվում է, կարողանում են մեղքը զանազանեն և կարողանում են, որ մաքուր պահեն իրենց։ Այս գալիս ենք ստեղ այս պատմության մեջ, այս ընդհանուր, այս կույրի բուժման պատմության մեջ, մենք երեք ձև մարդուկ ենք հանդիպում, մեկը այդ ինքը կույրը, որ բուժվում է, այսինքն սկիզբը հավատում է, որ ընդունում է, որ ինքը կույրը և դիմում է աստուն, աստված իրան բուժում է և հետո սկսում է վկայություն տալ, այսինքն էն բանն է, որ մարդը, որ հավատքի է գալիս կատարվում է, այսինքն այդ փոփոխությունը իր բերանը բացում է, որ աստու փառքը պատմի, աստուն մեծարի, դրա համար, որ այդ իր կուրությունը իրանից վերացրել է, այդ հնազանդությունը պահանջում, որ աստված մարդու մեջ գործի, պիտի նախ մարդ ընդունի իր կուրությունը, հետո հնազանդվի աստու կամքին, որ ազատվի այդ իր կուրությունից։ Այդ հնազանդությունը շատ կարևոր է, հիշում եք ասորի Նեյմանին, որ մարգարել իրան ասեր էր գնացեք գնա հորդանան գետի մեջ լողացի գլավանաս, այս մարդը չեր հավատում, ասում էր այս կան ճանապար եկեր եմ, կարծում էր պիտի մարգարել իրան ծանր, դժվար գործեր ասեր, գնա լողացի, ասում էր խով իմ երկրում էր լիկը գետեր կար, շատ ավելի մաքուր ջուր ուներ այդ ցեխոտ հորդանանից, բայց ստե կարևորն էր, որ աստու ուզածը կատարենք, աստու կամքը կատարենք ու հնազանդվենք։ Ու այս մարդն էլ հավատալով, որ այդ ցեխը կարող է և այդ լվացվելը կարող է իրան բուժի, հնազանդվավ և այդ բուժումը ստացավ։ Մեր հոգևոր կյանքում էլ նախ ընդունելը, որ մեղավոր ենք շատ կարևոր է և հետո էլ հնազանդվել աստուն։ Շատ մարդիկ իրանք իրանց արդար են համարում, իրանք իրանց լավ են համարում, իրանց տեսանկյունից են իրանց նայում, բայց մենք պիտի աստու աչկերով նայենք մարդ արարածին, մարդը անգամ ծնված օրվանից այդ մեղքի բնություն ունի, աթամական մեղքը այդ իրա բնության հետ խառն է, հելա չեմ ասում, որ ինչքան որ մեծանում է արդեն ուրիշ բաներ էլ ավելանում է այդ մեղքերին։ Այս ուրեմը երկրորդ մասը այդ իրա ծնողներնին, այդ անձնավորություններից, որ իրա ծնողները թեկուս հաստատ գիտեին, որ իրանց երեխին կույր ծնվել, և իրանց երեխի չափ կամ ավելին պիտի ուրախանային, որ իրանց կույր երեխան արդեն տեսնում է, չէ, այդ շատ բնական մեծ երևույթ է, բայց այնքանին վախենում ժողովրդի խոսքից, այնքանին վախենում, որ իրանց ժողովարաններից դուրս կանեն, որ հերքեցին, ասում մենք չենք իմանում, մենք մենակ իմանում ենք կույրը, մենք չենք իմանում, ոնց է պատահ է, ինչ այլ է, որ ես մեր երեխան տեսնում է, շատ մարդիկ էլ այսպես են, այսինքն իրականությունը, այդ ծնունդը, այդ բժշկությունը, այդ կուրությունից դուրս գալը, այդ հավատքի գալը, այդ մեղքի կյանքից դուրս գալը, աստու կամքով ապրելը, տեսնում են, բայց չեն ուզում տեսնեն, տեսնում են, բայց չեն ուզում տեսնեն, ինչի, որովհետև եթե տեսան, որ դու մեղքից դուրս ես եկել և աստու մեջ ես ապրում, ուրեմն իրանց վատությունները, իրանց սխալները, իրանց կուրությունն էլ պիտի տեսնեն, ու որովհետև չեն ուզում իրանց կուրությունից դուրս գան, քեզ էլ չեն ուզում տեսնեն, որ դու կույր ես, ինչպես որ
սրատնողները անգամ իրենց որդուն չէին ուզում, ինչպես փարիսիցիները, որ թեկուզ իրենք կրոնի ուշչիչներին, բայց չէին կարողանում հաշտվեին այս փաստի հետ, որ այս մարդը կույրայել է ու բժշկվել է։ Ոմանք ասում են, այս մեղավոր մարդը շաբաթորը չի պահում, ոմանք ասում են, որ այս ոնց կարելի է մասն մեդ մեղավոր մարդ նման բան անի, ուրեմն մեղավոր չի արտարը, ու իրանց մեջ տենց երբ բան էր առաջացել, երբ պարակություն էր առաջացել, հեր, որտեղ փարեսիցիները իրանց իմացածով ուրիշ մեսիային սպասում, Հիսուսը այդ իրանց չափանիշների մեջ չէր։ Այսօր մարդիկ գալիս են իրանց համար աստուն, իրանց մեծ կաղապար են սարքում, աստու մեջ այդ չափով են սիրում, այդ չափով են հնազանդվում, աստուն իր չափերով չէ, ամեն մարդ իր ստանդարտն ունի, ասում կարծում են, որ Տերը պիտի հնազանդվի իրանց, միշտեր իրանք պիտի հնազանդվեն աստուն և աստու չափանիշների։ Այս փարիսիցիներն էլ նույնն էին, մտածում էին Մեսիան պիտի թագավորի նման գա, ոնց էլի, ինչ էլի, բայց հիմա տեսնում են մի հատ խեղճ ու հնազանդ լու խոնար մեկն ա եկել, ոնց որ չէին հավատում, որ Մեսիան կարող ա նման մեկն էլի։ Միշտ էր Աստված միջ էլ խոնար ա և ասում ես հեզ եմ և խոնար սիրտ ունեմ։ Հեր, որտև իրանք իսկապես կույր էին։ Այս տարբերությունը փարիսիցիների հավատքի մեջ և այդ կույրը, որ բժշկվել էր, այդ հավատքը, որ բերել էր Հիսուսով, այսինքն Հիսուսի հավատքը, Հիսուսի փրկությունը և այն ինչ որ փարիսիցիներն են ձեռք բերել, ընկալել կրոնից, լրիվ հակառակն էր։ Փարիսիցիները դուրսից էին մաքրում, ամեն ինչը մանրամաս քննում էին, բայց իրանց սրտերը քար էր։ Հիշում եք բարի սամարացիի մեջ այդ պատմությունը, որ այդ մարդը կոտորված ընկած էր գետին, ձեռք չտվան անցնեն, որովհետև իրանց համար հարմար չէր, իրանք ոնց կլիներ, իրանք մեծ արգո ուսուցիչներին, ոնց կլիներ կերվեին, աղքատին կամ կույրին կամ հիվանդին օգնեին, բայց Հիսուսը ինչ անում, Հիսուսն ասում է պիտի ներսից մաքրվենք, պիտի փափուկ սիրտ ունենանք, Մոսեսի օրենքը քարեղեն էր, իրանք էլ հենց նույն ձևի դրսի չոր, ինչպես ասում է սպիտակած գերեզմաններ, այսինքն այդ իրանց դուրսից էին զարդարում հավատքով, չեմ անում աղոտ կանեն ուրիշներին ցույց տան և ամեն ինչը մանրամաս ասում է աղոտ տակտեղի չափն էլ անում եք, բայց այն ինչ որ պիտի անեք չեք իմանում, աստու խոսքը նման մատ բան էլ ասում է, ինչ են ասում, համեմատություն էլ ասում է, բայց Հիսուսն ասում է պիտի ներսից մաքրվենք, պիտի փափուկ սիրտ ունենանք, հնազանդ ու խոնար սիրտ ունենանք, որ կանանք ընդունենք աստու հրաշքը մեր մեջ, աստու այդ փոփոխությունը կարողանանք, ծառը, որ չոր ա, ճյուղը, եթե չոր ա, կոտրվում ա, չէ, բայց եթե թաց ա էլում, կարողանում ես ծալես, կարողանում ես ձև տաս, մենք էլ նույնն ենք, մենք պիտի կոշտ չլինենք, քարեղեն չլինենք, փափուկ լինենք, հնազանդ լինենք և կարողանանք աստու գործը մեր մեջ այդ դեպքում կարող ենք ընդունենք։ Ճյուղը ինչու ա չոր, որտև արդեն գիտեք, ծառի մեջ ինչ-որ հեղուկ ա հոսում, որ ամբողջ այդ ճյուղերը նորմալ իրանց սնունդը գետնից ստանում են, չէ, արմատներից գալիս ա այդ անոթների մեջ, ասենք, ինչպես մեր երակներն են, նույնը ծառն ունի և այդ գետնից սնունդը, որ ստանում ա, գնում ա իր ճյուղերի մեջ և սկսում ա տերև տալ, պտուղ տալ, բայց երբ որ ինչ-որ բան կտրում ա այդ ճյուղին, կոտրվում ա, այդ հեղուկը էլ չի գնում այդ ճյուղի մեջ, ուրեմն չորանում ա։ Մենք էլ հոգևոր կյանքում նույնն ենք, Տերն ասում է կացեք ինձանում և ես ձեզանում, որ պտուղ բերեք հոր անվան փառքի համար, չէ, մենք այն ժամանակ իր մեջ, որ իր Սուրբ Հոգին մեր մեջ գործի, մենք իրան միացած լինենք, ասում է դուք առանց ինձ ոչինչ չեք կարողանեք, եթե ճյուղը ծառից կտրված էլի, ոնց կարող ա պտուղ տա, չորանա և պիտի թալենք, նույնն էլ մարդն ա, մարդը պիտի աստու հոգին իր մեջ գործի, ինչպես այդ հեղուկը, որ ծառի մեջ ա գործում, ու այն ժամանակ մենք էլ կարող ենք նորմալ հոգևոր կյանք ունենանք և պտուղ բերենք։ Այսօրվա մարդիկ ինչ են անում, այսօրվա մարդիկ շատ հենց փարիսիցիների նման են, եթե անգամ մեկը հավատքի ա գալիս, իր վարքն ա փոխվում, իր ապրելակերպն ա փոխվում, իր խոսքն ա փոխվում, իր ձևն ա փոխվում, ոնց որ ուզում են չտեսնելու տան,
շատ զարմանալի է։ Տարիներ է լանցնի, այս հենց այսքանի օրեր հենց ինձ է պատահել, հենց այդտեղ մի հատ վկայություն տամ, որ ինչ էլ որ լինի մարդ, ինչ էլ որ անի, ինչ էլ որ պտուղ բերի, ինչքան էլ որ փոփոխություն անի, մարդիկ երբ որ չեն ուզում տեսնեն, չեն տեսնի։ Եվ հենց նույնը ինչ որ փարեսիցիները այդ քույրին ասացին, դու ես ուզում ես սովորացնես, դու գնա, դու աղքատը, դու կույրը, դու ոչինչը, դու մեզ, որ պարեսիցիներ ենք, եկեր ենք բան սովորացնեք, մարդիկ էլ տենց են, մարդիկ, ով իրա համար մայատ աստվածաշունչ ունի, Արաքսաշունչ, ես ինչ ամ, Ռաֆիկաշունչ, ով իրա համար մայատ գրված գիրք ունի, ու ամենին այդ ստանդարտներով, այդ չապանիշներով ա ուզում չապի, եթե մեկը իրա ձևով չի, ուրեմ այդ վատն ա, այդ արդեն բարին չի, մենակ բարին ինքն ա, և ինչ-որ իրա գրքի մեջ ա գրած, ամենը այդ ձևա, ճիշտ փարիսեցիների նման կեղծավոր հավատավորներ, ունի հետևնախոսություն անում, բայց գալիս է սրցավության խոսքերով քողարկում է իր հետևնախոսությունը, հասկանում եք ինչ եմ ասում, այդ կեղծավորություն է, ուղիղ պիտի ելնենք, եթե իսկապես Աստուն սիրում ենք, եթե իսկապես փոխվեր ենք, պիտի ամեն ինչի մեջ ճշմարիտ լինենք, թողնենք ամեն խավարի գործերը և Աստու գործերով զբաղվենք, կցենք այդ մեր թուղթերը, Արաքսաշունչերը, Արաքսի շունչը մահացու է, և այդ իմ գիրքս ինձ դեպի մահ կտանի, Աստվածաշունչ, Աստու շունչը հավիտյան է, և ով որ Աստուն հետևի կապրի, ամեն, բայց ցավոք մարդիկ խստացնում են իրանց սիրտը, ցավոք խստացնում են և ճանապարհը իրանց համար դժվար է լինում, որովհետև խավարի մեջ են քայլում, Աստու խոսքը մեզ լուսավորում է, մեր ճանապարհն է լուսավորում, մեզ տեսողություն է պարգևում, կարողանում ենք տեսնենք, պատկերացրեք խավարի մեջ ինձ եմ կելեն, կկպնեն ես կոմ են կոմ, չէ, այդ ոնց կարող ես դու առողջ տեղ հասնես, միայն երբ որ տեսնես կարող ես, այս աշխարհում էլ նույնն է, եթե մենք մեր տեսողությունը ձեռիս տալիս ենք, ինչպես կույրը ամեն րոպե վտանգի մեջ է, որ կարող է ինչ-որ բանի դիպչի, կարող է մեքենա խփի, կարող է առուն ընկնի, գլուխը մետեղ կբնի, մենք էլ հոգևոր կյանքում նույնն է, եթե մեր տեսողությունը կորցնենք, չենք կարող կարգին ապրենք, չենք կարող ապահով ապրենք, չենք կարող մեր նպատակներին ծառայենք, և Սատանան անընդհատ ուզում է, որ այդ մեր տեսողությունը մեզանից խելի, նորից այդ կուրության շաղարշը կցի մեր աչքերին, նորից ամեն րոպե մենք պիտի զգույշ լինենք։ Այսօր վկայությունը շատ կարևոր է, այս մարդը վկայում էր իր հարևաններին, վկայում էր իր բարեկամներին, վկայեց հրյաններին, վկայեց, որտեղ գնաց վկայեց, վկայում էր իր փրկությունն էր հրճակում, վկայում էր, որ ուրիշներն էլ տեսնեն ու հավատան, այսօր մարդիկ չեն վկայում, որովհետև վախենում են, ինչպես այդ քույրի ծնողներին են վախենում, վախենում են ժողովուրդը ինչ կասեն, կասեն ես խենթացերը, կասեն ես խելապակասա, կասեն ես ինչ-որ բան սրա հետ այն չի, ու կչարախոսեն, բայց մենք չպիտի նայենք նման բաներին, ինչու, որտեվ շատ կարևոր է, առաջի խոսքը ինչ էր ասում, ասում էր ոչ ես մարդու մեղքիցա, ոչ ծնողի մեղքիցա, շատ բաներ պատահում է, որ Աստու անոնը բարձրանա, շատ բաներ պատահում է, որ Աստուն փառք բերի, և ես մեր վկայությունը, որ Աստու համար փառք է բերում, մենք չպիտի մեր բերանները փակենք, եթե Աստված մեր կյանքում, մեր սրտում, մեր հոգևոր կյանքում գործում է, մեր սովորական կյանքում գործում է, պիտի մենք ամենը վկայություն տանք, պիտի ասենք ամեն տեղ, և ամեն ինչից առաջ մեր երեխաների մոտ, մեր ընտանիքի մոտ, որ մեր ընտանիքը Աստու հոգով մեծանա, Աստու գործերին ծանոթ մեծանա, մենք շատ կսխալվենք, եթե մտածենք, հելա երեխային բան չեն հասկանում, թող մեծանան հետո, չէ, այդ շատ ուշ կլինի, այդ Սատանայից է այդ խոսքը, Աստու խոսքը ասում է կրթիր երեխային իր մանկությունից, որ մինչև իրա ծերանալ էլ չի մոռանա, դա է, մենք պիտի մասնակից անենք մեր ընտանիքներին, մեր ընկերներին, մեր բարեկամին, մեր
վկայություններով, այն գործերով, որ Աստված մեր կյանքերում գործեր է, այն դուրերով, որ Աստված մեր համար բացեր է, այն բժշկություններով, որ Աստված մեզ համար կատարեր է, ինչի, որ Աստու անունը բարձրանա։ Մեր մեր առաքելություններից էլ այդ է կյանքում, չէ՞։ Այն տասատ եկան, բժշկվեցին, հիշում եք, տասատ հիվանդները Տերը բժշկեց, ինը գնացին, մեկը վերադարձավ, ասավ, Տեր, շնորհակալ ենք։ Մենք պիտի շնորհակալական հոգի ունենանք և մեր շնորհակալության մեր մասն էլ հետո, որ վկայություն տանք, Աստու անունը բարձրացնենք, որովհետև նա արժանի է։ Ամեն։ Այս վկայությունը ինչ է անում, վկայությունը հույս է ներշնչում, հավատքն է բորբոքում և կյանք է տալիս, հույս, հավատք և սեր, այս հույս, հավատ, սերը ամենը վկայությունը իրանց բոցավառում է, բարձրացնում է, երբ որ ես կամստե վկայում եմ, ասում եմ իմ տղես երեխաս 10 տարեկան էր, մերանժիթ էր բռնե, բուժվեր էր, ստե, եթե մեկը նստած է, հիվանդ է, հույս է ստանում, ասում եմ, ես էլ աղոթեմ, ես էլ Աստուն ոտքերին ընկնեմ, խնդրեմ իմ երեխիս բժշկի, իմ ծնողիս բժշկի, ինձ բժշկի, հասկանում եք, այդ հույսը, հավատքը բոցավառում է, մեզի մեր սեր դեպի Աստված շատ ասնում է, և Սատանան ուզում է մեր բերանը փակի, մենք ասում ենք, բերաններ լայն բացեք և ես կլսնեմ, ինչքան որ մենք Աստու մասին խոսում ենք, մեր մեջ ոգևորվում է հավատքը, տեսնում եք, եթե մենք մեծ անհավատ սեղանի ենք նստում, որ մարդիկ, որ սեղանին են անհավատ են, մենք անընդհատ սպասում ենք ինչ-որ Աստու բանին խոսեն, չէ, ու քիչ-քիչ մեզ համար արդեն ոնց որ հաճելի չի, բայց երբ որ մեր սեղանի ենք նստում, որ ամեն հավատքի մարդիկ են, խոսում ենք, ասում ենք, Աստու մասին ենք խոսում, իր գործերի մասին ենք խոսում, ուրախանում ենք, մեր հոգին ծնծում է, մեր հույսը շատանում է, մենք լուսավորվում ենք, իրար լուսավորում ենք, այդ շատ կարևոր է, որ ասում եմ միասին նստեք, միասին շփվեք և Աստուն բարձրացրեք, Աստուն բարձրացնում ենք, ինչ ենք անում, մենք Աստված կարիք չունի մեզ, մեր իրան բարձրացնելուն, Աստված ինքը բարձր կա, մենք կարիք ունենք բարձրանանք, հասկանում եք, մենք կարիք ունենք Աստուն մոտենանք, մեր մեր հայրերից ասում է Սուրբ Աթանասը, Աստված մարդացավ, որ մարդը Աստվածանա, այսօր մենք կարիք ունենք Աստուն և կարիք ունենք այն ամեն փոփոխություններին, որ մարդը Աստվածանա, ինչպես, որ Աստու մտածելակերպը հասկանա, Աստու սիրտը հասկանա և մեր հոգևոր կյանքը պիտի այդ ուղղությունով աշխատի, պիտի մեր հոգու աչքերը բաց լինի, որ խորշենք մեղքը, փախչենք սատանայից և Աստուն ձգտենք։ Ամեն։ Վկայություն, վկայություն։ Վկայությունը երկու ձևա, սիրելիներս։ Վկայությունը թե բանավորը, թե խոսկովը և թե գործով։ Հիմա ինչպես։ Խոսկով պարզը արդեն խոսեցինք, որ ինչ-որ գործ Աստված մեր կյանքում կատարում է, մենք պիտի ինչ անենք, պիտի ասենք, ամեն տեղ Աստու անունը բարձրացնենք, հեր, որ մարդկանց մեջ հավատքը արթնացնենք, որովհետև ինչպես այդ կույրին Հիսուսն ասավ գնա Սելովամի ավազանում լվացվի, մենք էլ այն մարդկանց, որ հələ դեռ հոգու կույրության մեջ ենք, ասենք գնացեք Սելովամի ավազանի մեջ լվացվեք և կտեսնեք։ Հասկանում եք, այսինքն Աստու ժողովրդին ուղորթենք դեպի Աստված, այդ մեր վկայության մեր այդ մասնիկը դա է, երկրորդը մեր հոգու պտուղներն են, որ պիտի վկայեն, բացի մեր խոսքից մեր գործերն են պիտի վկայեն, հոգու պտուղները, Գաղատացից 5-րդ գլխում, ասում է սեր, խաղաղություն, ժուշկալություն, համբերություն, ուրախություն, ու այս ամենը պիտի մեր մեջ այդ Երևան գա, ու հենց այդ ինքը ուրիշների համար վկայություն է։ Մենք չենք կարող այսօր ասենք Աստված այս բանն արա, բայց մենք այն կոմից սուտ խոսենք, այն կոմից չարություն անենք, այդ մեր լրիվ այդ ոչնչացնում է մեր արածը։ Մենք առաջնահերթը պիտի մեր հոգու պտուղներով, մեր գործերով վկայություն տանք Աստուն, այն գործերի համար, որ Աստված արեր է մեր կյանքում, և այն փոփոխությունները, այն փոփոխությունները, որ մեր մեջ առաջացել է, կարևոր է, որ վկայեն Աստու գործի մասին։ Եթե
Նարկոման ենք արդեն չենք ծխում, եթե բարկաս կորտինք արդեն չենք բարկանում, եթե սուտասան ենք արդեն չենք ստում, մեկը որ սուտասան է, եթե նույն շարունակի սուտասի, հով է դիմացին ինչ իմանա դու կեզ մեջ ինչա պատահ է, բայց երբ որ մեկը սուտասանա հետև նախոսա, եթե նորից հավաքվում է իր անկերների մոտ, բերանը չի բացում նման բաների, կամ աշխատումը խոսքը փոխի, չէ, աշխատումը որ ականջը չլսի նման խոսքեր, խորշում է, չի սիրում, ու այդ ժամանակ ընկերները իր կողքի նստածները կասեն, այո, իսկապես սրա մեջ ինչ-որ բան պատահեր է, եւ այդ մեր վկայությունն է, անուղղակի վկայությունն է, եւ ուղղակի վկայությունն է, դա է, եւ չարը գալիս է, որ մեր բերանը փակի, որ ամանչենք, մենք ինչ ունենք ամանչելու, մենք ոչինչ էլ չունենք, ինչի, որովհետև այն հին մարդը մեռել է, այն գոյություն չունի, մենք կապ չունենք այն հինի հետ, մենք նոր մարդ ենք, եթե սուտ ենք ասե, հա, մենք բարձրաձայն վկայում ենք, մենք սուտասան ենք էլ է, բայց հիմա ճշտախոս ենք, չենք ամանչում, չենք քաշվում, որովհետև որ էլ արդեն մենք չենք, այդ հինը հանել ենք եւ նորն ենք հագել, հասկանում եք, եթե մեկը գալիս է ասում է դու այն սուտասանն ես, բայց դու ինքդ իմանում ես, որ հիմա ճշտախոս ես, որովհետեւ այդ ինքն է սուտախոս, այդ ինքը հալա դե կույրա, այդ ինքը հալա դեր կարիք ունի փրկության, մենք պիտի այս աչքով նայենք մեր դրության, չպիտի քաշվենք, չպիտի ամանչենք, եթե մեկը մոլիության մեջ հայել է, հիմա չի ծխում, այդ պիտի ինչ անի, գալիս է վկայություն է տալի, վկայություն էլ չտա, կտեսնեք իր դեմքը փայլում է, պայծառանում է, այդ խեղճ ու ճմրթված վիճակից դուրս է գալի, գործի է գնում, էլ ամեն իր գումարները չի ծախսում այդ դեղերի վրա, սկսում է իր կյանքը աճել, ընտանիքը խաղաղություն է գտնում, իր կնոջ հետ օրինակ, եթե տղամարդ է, լավ հարաբերություն, եթե դեռ չի ամուսնացել իր ընտանիքի մեջ, այսինքն այդ ամեն իր կյանքի ասպարեզներում այդ բժշկությունը Երևան է գալիս, սկսում է իր կյանքը դեպի լավը գնալ, դեպի առաջը գնալ, հետո գան ասեն գնա, մե բան ասի, աստում ասեն, հետո ասեն գնա դու չեմ բան, կորածը, դու մոլորածը, դու նարկոմանը, դա ճիշտ են ասում, այդպես պիտի ասեն, չէ, մենք պիտի ամանչենք, չէ, որովհետև այն մարդը, որ դու ասում ես, ճիշտ ես ասում, ես էդ եմ, բայց այդ մարդը մահացել է, թաղվել է Հիսուսի մեջ, ես նոր մարդ եմ, դու ինձ տես, եթե ճիշտ ես ասում, եթե ճիշտ եք ասում, ինձ տեսեք, որ նոր մարդ եմ, ինչի եք այն հինը պնդում, որովհետև դուք հալա դեռ այդ հինի մեջ եք, հալա դեռ կուրության մեջ եք, հալա դուք չեք ուզում աստու գործը տեսնեք, չեք ուզում տեսնեք, որ նոր արարած եմ, որ դուք էլ պարտավոր եք, որ նոր օգվեք, սա է սիրելիներս, ոչ մի տեղ բերաներ չպակենք վկայություն տալուց, ոչ մի տեղ, մենք ոչ մեկին պարտ չենք, եվ ոչ մեկից էլ վատը չենք, դեռ հակառակը, դեռ աշխարհը կուրության մեջ է, բայց մենք, որ Քրիստոսին գտնում ենք, լուսավորվում ենք, տեսողություն ենք ձեռք բերում, եւ այդ մեզ համար պարծանք ու պատիվ է, հեր, որովհետեւ մենք մեծ աստու զավակներն ենք, բայց իրանք ով են, տես մտածեք, եւ երբեք ոչ մտեղ աստու անունը բարձրացնելուց մի ամանչեք, մի քաշվեք, եւ մի մտածեք դիմացիները ինչ կմտածեն, թող ինչ որ ուզում են մտածեն, համաձայն եք, այսօր սատանան գալիս է մեզի նորից կույրացնի, սատանան չի հանդուրժում, որ մենք լավ տեսողություն ունենք հոգու մեջ, Աստված մեզ փրկել է, այդ կույրին փրկել է, բայց այդ տեսողությունը պաշտպանել է ուզում, այսօր եթե լավ չենք տեսնում, ինչ ենք անում, այդ մենք բժշկի, չէ, ակնոց ենք վերցնում, որ լավ տեսնենք, հիմա նույնն է, հոգևոր կյանքում էլ պիտի մենք միշտ զգուշանանք, որ պարզ ու մաքուր տեսնենք, Հովանու 10:10 ասում է, չարը չի գալիս, միթե որ գողանա, փչացնի կամ մեջտեղի ստանի, ես եկամ, որ դու կյանքն ունենաք և էլ ավելին ունենաք, սատանան անընդհատ ամեն ձևորով կաշխատի, որ մեզ նորից դեպի կույրություն տանի, բայց մենք պիտի արթուն լինենք, ինչպես մեր տուները
որպեսի գող չկա, որոշ տուներ ունեն կամերա են դնում, ապարատ են դնում, որ տեսնեն ինչ է կատարվում, երբ որ իրանք տանը չեն, կամ ազդանշան են դնում, որ եթե մեկը առանց իրանց իմացության դուրը բացում է, այդ ձայնը հանում, հարևանները բան իմանում են, նույնն էլ մենք պիտի հոգևոր այդ մեր ապարատները աշխատի, պիտի անընդհատ մենք մեր հոգևոր կյանքը աչքի առաջ ունենանք, այսինքն մենք մեզ տեսնենք, սատանան ուզում է մեզ խապի, որ մենք միշտ ուրիշ ներով զբաղվենք, որ ինքը գա մեր տունը գողանա, հասկանում եք, մեր ուշադրությունը շեղում է ուրիշների վրա խոսենք, ուրիշների վրա բամբասենք, ուրիշների վրա զում անենք, կենտրոնանանք, միշտեր ինքը ինքումիս գալիս է մեզանից գողությունը անում, մեր հոգևոր արժեքներն է գողանում, պիտի միշտ մենք մեզ ուշադիր լինենք, աստու խոսն ասում առաջ քո աչքի գերանը տես, հետո լավ կտեսնես ուրիշների փուշը հանես, բայց սատանան ասում է չէ, տես գերան ունի, տես փուշ ունի, միշտ մեզ շեղում է, պիտի միշտ արթուն լինենք, որ մենք մեր տեսողությունը ձեռից չտանք, ճիշտ է փրկվել ենք, ճիշտ է կույր չենք եւ տեսնում ենք, բայց այդ տեսողությունը պիտի պահպանվի, այսօր ես մտածում եմ, մեր տունը 11-րդ հարկա, ես միշտ որ պատուհանից բալկոնից դուրս եմ նայում, ուրեմն տեսնում եմ ու ասեմ, որ մեծ վիյու ունենք, ու շատ տեսնում եմ օրինակ ստե ամպա, ընդ արևա, ընդ կիսա ամպա, ու միշտ մտածում եմ, ես ես վերևից տեսնում եմ, որ հեռուն արդեն արևա, ներեցեք, բայց այն մեր հարևանը, որ առաջի հարկնա, չի տեսնում, պատուհանը բացումը տեսնում է մենակ ամպա, չէ, բայց ես տեսնում եմ, որ այդ ամպը մեկ կտորը, օրինակ ես մասում է, և հետոն արևը, այսինքն մեր ժամ հետո արև կլինի, մեր հոգևոր կյանքն էլ նույնն է, ինչ կան, հոգևոր կյանքի մեջ աճենք, աստու հոգով լի կլինենք, բարձրանանք աստու մեջ ավելի լավ ամեն ինչը կտեսնենք, եթե հոգու մեջ տկար ենք, եթե չենք աճում, հենց այդ մեր ոտի առաջն ենք տեսնում, ուրիշներով ենք զբաղվում, այդ է մեր տեսողությունը, բայց ինչքան որ բարձրանում ենք դեպի Աստված, ավելին ենք տեսնում, ինչպես արծիվներ, աստու խոսն ասում է, դուք պիտի արծիվներին նման բարձր տեսնեք, թռնեք և սուր տեսողություն ունենաք, այսօր նույնն է, հոգու մեջ էլ նույնն է, եթե հոգու մեջ չենք զորանում, սկսում ենք մանր մունջ բաներով զբաղվել, խոսել, մեր կյանքը դեպի գետին ու դեպի ժողովուրդ նայթում, բայց աստու խոսն ասում է վերինը մտածեք, աստու գործերի մասին մտածեք, և այդ է կարևորը, եթե հոգով լցվենք, հոգու մեջ բարձրանանք, ճիշտ որ 11-րդ հարկից, որ ամեն ինչ տեսնում ենք, այն ժամանակ էլ ամեն չար բաներ, անիմաստ բաները ցածը փոքր կերևան, եթե վերևից նայենք 11 հարկից մարդիկ այսքան են երևում, մեքենաները այսքան, չես այդքան հետաքրքրվում, բայց երբ որ կողինես հետաքրքրվում ես, չէ, որ ես ինչ մոդելը կամ ինչ գույնա, նույնն էլ հոգևոր կյանքն է, ինչքան որ մենք հոգով լցվենք, ինչքան որ հոգով աճենք, ինչքան որ աստու մեջ աճենք, մեր տեսողությունը, մեր մտածելակերպը ավելի աստվածային կլինի, ավելի վերիները կմտածենք, բայց սատանան ուզում է միշտ մեզ ցածր պահի, տարբեր նեղություններ գալիս է, տարբեր բաներ գալիս է, որ մեզի ճնշի, մեզի ցածր պահի, բայց մենք պիտի այդ ճնշումները նենց անենք, որ հենց այդ նույն բաներով բարձրանանք, ինչպես կարելի է, այս նեղությունները ասում է, որ աստու խոսքը ասում է, որ այդ նեղությունները մեղքից էլ կարող է չելի, այն չի, որ օրինակ մեկը հիվանդանում անպայման մեղքը գործը, որ հիվանդացերը, որ աստու գործը բացահայտվի, պիտի այդ աչքով նայենք, շուտ իրար չդատենք, մենք մեկիչ այդ հակումն ունենք հոգևոր մարդիկս, որ շուտ մեզի դնում ենք սրբի տեղ, բայց չէ, մենք սովորական մարդիկ ենք, որ սրֆել ենք, և սրֆելու ընթացքի մեջ ենք, պիտի միշտ էդ հիշենք, սատանան մեզի խապում է, մենք չէ, մենք սուրբեր ենք, չէ, ինչ սուրբեր, մենք էլ մեղավոր ենք, աստու խոսք ասում արդար չկա, մեկն էլ չկա, այդ մեկը չկա, վերջ, ինչու է կարևոր մենք բարձրանանք, որովհետև երբ որ հեռուն տեսնում ենք, այդ նեղությունները մեզ համար
սով բան այլում, համբերելի է լինում։ Եթե այս րոպեիս հիվանդ ենք, եթե ֆինանսական խնդիր ունենք, գիտենք, որ Տերը մեզ համար մեր դուռ կբացի, տեսնում ենք, որ մենակ ստեղ ամբերուն արևը, արևը բացվի մեր կյանքի մեջ, հույս կունենանք մեր կյանքի մեջ, եւ այդ պատճառ կելի, որ մենք ինչ անենք, ապագայի համար հույս ունենանք։ Այդ սատանան ուզում է մեր հույսը հանդեպ ապական խլի։ Այս երկիրը երկիր չի էլի։ Այս մեր տղեն վերջն էլ մարդ չի էլի։ Այս գործս վերջն էլ գործ չի էլի։ Մենք դες բաներ չենք ասում։ Այդ ամենը չարից է։ Փառք Աստու, փառք Աստու արող զավակ ունեմ, փառք Աստու գործ ունեմ, հələ այսքանով փառք տիրոջ։ Փառք Աստու մեր երկիր ունենք, շատ ազգեր կան երկիր չունեն, փառք Աստու, չեն կարող տենց ասենք։ Իհարկե կարող ենք։ Ինչու ենք մեր բերանը սատանային տալիս օգտագործենք։ Մեր բերանը պիտի տանք Աստված փառաբանվի, Աստված օրհնի եւ օրհնություն դուրս գա մեր բերանից։ Պիտի մեր օրհնենք, մեր բերանը պիտի օրհնությունով, բարի խոսքերով լի կնելի, ոչ թե սատանային առիթ տանք, որ իր գործերը առաջ տանի։ Հիսուսը ինչու խաչվեց։ Հիսուսը ասում է, այդ ուրախությունը տեսավ, որ այս ժողովուրդը փրկվում են, այս մեր փրկության ուրախությունն էր ըստ Աստու խոսքի, որ Հիսուսին ուժ եւ համբերություն տվավ, որ այդ բաժակը խմի, որ խաչվի, որովհետեւ ինքը տեսավ, որ հեռվում մարդ Արարատը փրկվում է եւ այդ խաչը ինքը համբերեց։ Մենք էլ մեր կյանքում, եթե խաչեր կան, կարող ենք համբերենք, որովհետեւ վերջում իմանում ենք, որ այդ Աստված ըստ իր խոսքի դեպի բարին կանի։ Ռոմացիս 8:28-ն ասում, ասում ամեն նրան, որ Աստուն սիրում է, ամեն վատ բան, ամեն ինչ դեպի բարին է անում։ Այսինքն ինչ, այսինքն այսօր եթե նեղության մեջ ենք, այդ Աստված այդ նեղությունը երբ որ վերցնում է, նախ մեզը զորացնում հավատքի մեջ, որ վստահել ենք Աստուն եւ Աստված մեզ դուրս բաց է մեզ համար, մեզ բժշկեր է, հետո էլ վկայությունը լինում մեր շրջապատի համար, որ նրանց մեջ էլ հավատքը զորանա։ Եսայա 40-ը շատ սիրունակ, ուզում եմ համարներ կարդամ։ Նա է հոգնածին ուժ տվողը, եւ նա կարողություն չունեցողին զորություն է շատացնում, եւ երիտասարդները կհոգնեն եւ կվաստակեն, եւ ընտիրները թուլությունով կթուլանան, բայց տերոջն ապավինողները կնորոգվեն ուժով։ Թևերով վեր կսլանան արծիվների պես, կվազեն եւ չեն վաստակիլ, կգնան եւ չեն հոգնել։ Ինչքան սիրունը, շատ սիրուն։ Իսկապես, Տերն ուզում է մենք արծիվների նման բարձր թռնենք, հոգու մեջ բարձր թռնենք, սուրտ տեսողություն ունենանք արծիվի նման։ Մենք արծիվներ ենք, մենք մորեխներ չենք։ Սատանան ուզում ասի մենք մորեխ ենք։ Հիշում եք պատմությունը։ Բայց մենք մորեխներ չենք, մենք Աստու մեջ արծիվներ ենք։ Պիտի բարձր թռնենք, ամեն ինչ տեսնենք, սուր աչքեր ունենանք, որ տեսնենք Սատանան որտեղ ուզում է մեր տեսողությունը խապանի, առաջն առնենք։ Աստված իր երեխաներին զգուշանում է, ինչպես մենք մեր երեխաներին զգուշանում ենք։ Մենք, երբ որ Աստուն ընտրում ենք, Աստված էլ մեզ, մենք ասում ենք Աբա Հայր, ճիշտ է, Հայր մեր, որ երկինքն ես, մենք իր զավակներն ենք։ Եվ ինչպես մենք մեր երեխաներին դաստիարակում ենք, զգուշանում ենք, պաշտպանում ենք, ուտեսնում ենք, հագցնում ենք, ինքն էլ նույնը մեզ։ Եթե մենք որոշ մասերում չենք զգուշանում, եթե մեղքով, որ մեր մեջ է արդեն եկել, չենք արմատախիլանում, Աստված ինքն է անում։ Ասում է, իմաստուն կանեմ քեզ, Սաղմոս 32-ն։ Իմաստուն կանեմ քեզ եւ կսովորեսնեմ քեզ այն ճանապարհով, որ նրանում պիտի գնաս։ Կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի։ Մի լինիք ձի եւ ջորի նման, որ միտք չունին, որ նրանց կզակի մեջ սանձ եւ պախուրս պետք է դնել, որ չմոտենան։ Ասում եմ, մենք ինքնակամ հնազանդենք Աստուն։ Աստված մեր հայրն է եւ մեր վստահենք իրան։ Եթե ինչ որ դժվարություն է, եթե ինչ որ մեղքի մեջ ենք, ընկե վստահենք, ինքը մեզ զորություն կտա եւ արմատախիլ կանենք։ Աստված չի հանդուրժի մեղքը մեր մեջ։ Ասում է, ձի ու ջորի նման, որ սանձ են դնում զորրի իրանց ուղիղ ճանապարհով, մեր ուզած ճանապարհով տանենք, Աստված էլ նույնը մերը։ Պիտի մենք ինքնակամ հնազանդենք Աստուն եւ ինքնակամ այն մեղքերը,
այն բացասական բաները, որ մեր մեջ կա, տեսնենք եւ հանենք։ Եթե մենք զլանանք Աստված այդ բանը կանի, ինչպես որ Էշին ու Ջորին են սանձ ու պախուր դնում, որ ուղիղ ճանապարհով գնան, Աստված էլ տարբեր իր ձևերով մեզի գբերի ուղիղ ճանապարհը։ Մի կասկածեք, սիրելիներս, ինչպես որ մենք մեր երեխաների անհնազանդությունը, անշնորհքությունը չենք հանդուրժում, վստահ եմ ասեք, Աստված էլ չի հանդուրժի։ Մարկոսի 4-ը։ Մարկոսի 4-ը սերմնանկանի առակն է, սերմնացանի առակն է։ Սերմնացանի առակը մենք ենք, սիրելիներս, մենք հողեղեն մարդիկ ենք։ Ասում է, սերմը Աստու խոսքն է, սերմը ցանվում է, որոշները ընկնում են ճանապարհի եզրին, որ թռչունները գալիս են եւ տանում են։ Այդ են մարդիկ են, որ Աստու խոսքը հենց մետեղ լսում են, մեծ սիրտները պնդաստում են։ Ես անգամ տեսել եմ, աչքովս տեսել եմ, որ մարդ կա կողին նստած, եթե խոսքիդ մեջ անգամ ամենափոքր նշույլը Աստու մասին ելում է, դու զգում ես միանգամից սենց հավաքվում ա, իր հոգին ա հավաքվում ա, բայց զգում ես այդ բանը, այսինքն որ չլինի, որ հանկարծ քո խոսքդ մտնի իր մեջ, նենց իրանց պնդաստում են, նենց խստացնում են։ Այս են մարդիկ են, որ սատանան պատրաստ են ծեր ռոպեին իրանց սերմը գողանում ու տանումը։ Երկրորդը քարքարոտ տեղերն անգնում սերմը, այդ սերմը, որ մենք ցանում ենք։ Քարքարոտը որն է, քարքարոտ տեղերը հողը քիչ է լինում, չէ՞, սերմը աճում է, բայց որովհետև հող չկա, շուտ չորանում է։ Այս են մարդիկ են, որ Աստուծ մենակ լավն են ուզում, քանի որ լավն է, բարին է, սիրուն է, հանգիստ է, Աստուն հնազանդվում են, բայց հենց նեղություն է ելում, հրաժարվում են։ Հիշում եք հակոբան հոբի պատմությունը, իրակին ասում էր Աստուտ հրաժարվի եւ բանը, ինչ են ասում, նախքան մեռնել Աստուծը հրաժարվի, հիշում եք հոբիկին այդ ձևեր ասում, ասում էր, բայց ինչպես մենք Աստուծ լավ բաներն ուզենանք, վատ բանը չուզենանք, այդա պիտի համբերություն ունենանք, այդ վատ բաներն էլ այդրանք աստիճան են դառնում մեր բարձրանալու համար, մեր Աստու ժողովրդի բարձրանալու համար, մեր վկայությամբ։ Նենց որ ես էլ երկրորդն է, որ երբ որ դժվարության են հանդիպում, Աստուն թողնում են։ Երրորդը, ասում է, փշերի մեջ ընկած այդ սերմերն է։ Փշերը ինչ են, փշերը աշխարհի ցանկությունն է, հարստությունն է, այս աշխարհի հաճույքներն է, այդ ամենը փուշի նման, այդ խառն են այդ հողի մեջ, պարարտ հող է, բայց փուշ էլ կա մեջը, քար էլ կա մեջը, նեղություններն է։ Մենք այդ փուշերը ինչ են անում, այդ փուշերն էլ բույս են, չէ, այդ հողից սնունդ են ստանում, ուրեմն սնունդը պակասում է իսկական սերմի համար, որ նորմալ աճի, եւ տեղ են գրավում, որ ավելի մենք կարողանանք մեր բերքն ունենանք, ուրեմն այդ փուշերը պիտի արմատախիլ անենք մեր հողից, սիրելիներս։ Այդ փուշերը ինչ են, չարախոսություն, տրտունջ, հետևնախոսություն, անշնորհակալություն։ Հիշում եք Իսրայելի համար ամենավատն ինչ էր իրենց սովորությունը, որ անընդհատ տրտանջում են, անշնորհակալ են Աստծո։ Ես կարծում եմ ամենավատ բանը հավատացյալի համար երևի հենց այդ է լի, պիտի ամեն բանի համար փառք տանք Աստուն, ամենափոքր բանի համար շնորհակալել ենք Աստուն, եւ այդ Աստու սիրտը ուրախացնում է, ասում ես իմ որդին շնորհակալ է, թող ես էլ ավելին անեմ իր համար։ Միայն դա է լինում, եթե ոչ Աստված ինչ կարիք ունի մեր շնորհակալության, ոչ ամեն երկինք իր լիությունով իրանն է, եւ եթե մենք ինչ որ շնորհակալություն ենք հայտնում, մեծ բան չենք անում, միայն ցույց ենք տալիս, որ հասկանում ենք եւ Տերը ուրախանում է։ Այդ փուշերը պիտի արմատախիլ անենք, սիրելիներս, ուրիշ ձև չկա, պիտի խոտահան անենք։ Տեսնում եք, օրինակ բույս են ցանում, ամեն հողագործները նույն բան են անում, չէ՞, երթում են այդ խոտերը, հանում են, որ ժամանակ կա, ժամանակ կա, որ արդեն իմանում են իրանք, որ այդ ժամին արդեն այս օրերին այդ խոտերը, որ չպիտի կան, ու գնում են ու այդ խոտերը հանում են, կամ ծառը իմանում են, որ օրինակ նախքան գարուն այդ չորացած ճյուղերը կտրում են, որ ծառը ավելի ուժեղանա եւ ավելի բերք տա,
նույնն է այդ փշահանումն է երբ որ այդ փուշերը եւ այդ քարերը հանում ենք մեր հողը սկսում է ավելի պտուղ տալ մենք սկսում ենք ավելի պտղաբեր լինենք եւ մեր նպատակը ի՞նչ է նպատակը աստու համար մեզանից հենց այդ է որ պտուղ բերենք մենք այդ մեր ասում եք կացեք ինձանում եւ ես ձեզանում ինչպես մնա մեզանում պիտի այդ փուշերը հանենք տեսեք Մեծ սենյակ պատկերացրեք լիքը կահույք, հին կահույք, կեղտոտ, տկեղ։ Հետո մենք որոշում ենք մի օր, որ այդ նորոգենք այդ մեր տունը, սկսում ենք մեկ-մեկ այդ կահույքները, բուջեն չունենք, որ ամենը մի անգամից թալենք նորը, չէ՞։ Սկսում ենք այն ամենակարևորից։ Մեկ-մեկ թալում ենք նորն ենք առնում դնում, չէ՞։ Ուրեմն մենք տեղ չունենք, որ այն նորն էլ բերենք այդ հինի կողքին, պիտի հինը թալենք։ Ճիշտ է։ Ուրեմն մեր հոգևոր կյանքում էլ նույնն է, պիտի տեղ բացենք Աստու համար։ Պիտի այդ հին սովորությունները, հին մեղքերը թալենք, որ Աստված գա իր Սուրբ Հոգով բնակվի եւ իր նոր սովորությունները սկսեն մեր մեջ աճել։ Այդ շատ կարեւոր է։ Եվ այդ ինչով է լինում։ Աղոթքով եւ Սուրբ Հոգու զորությունը Աստուց խնդրելով։ Այդ մենք մեր ուժերով չենք կարող։ Իսկ վկայությունը հենց այս կապակցությամբ, ուրեմն այս օրերին COVID-ը որ կա, փողոց որ գնում ենք, խոբ աղքատ բան ենք հանդիպում, սովորաբար միշտ աղքատին օգնություն ենք տալիս, Ռաֆիկը չի նայում, որ COVID բան, փողի ձեռա տալիս, ու ես անմիջապես իր ձեռքին գել եմ լցնում, որ մաքրվի, բայց խոստովանում եմ, որ ես ինքս քանի անգամներ այդ բանը չեմ արա, այսինքն դժվարացել եմ, որ փողի ձեռ տամ, ոչ թե փողի համար, այդ COVID-ի համար, որ պիտի փողին ձեռ տամ ու աղքատին փող տամ, հետո նոր ժելանը։ Ու ինձ Տերը զգուշացրեց, ասաց ամեն ինչի համար դու ժել ես անում, ժելի մանում եք, չես սանիտայզեր։ Ուրեմն ասա, բայց այդ բանի համար չես անում, ծուլանում ես, այդ շատ վատ է, հեր, որովհետև այսօր կասես COVID-ի համար ես փող չեմ տալիս, վաղը կասես լավ, հլա այս ինչ բան առնեմ, հետո փող կտամ, այն մի օրը կասես լավ, հլա մանր չունեմ, ու տարբեր տենց պատճառներով կսկսես ողորմություն չտալ, եվ այդ շատ սխալ է։ Ճիշտ սովորությունները սատանան տարբեր ձևերով ուզում է մեզանից խլի։ Մեր հայրերը ինչքան են բնդե ողորմություն տալու վրա։ Շատ կարևորություն են տվել։ Ու մենք պիտի այդ բարի սովորությունն ունենանք։ Ինչ էլ ուզում ա լինի։ Մենք պիտի այդ ռոպեին այդ խոտը հանենք, հասկանում եք, եթե այդ փուշը այդ օգնություն չտալը, ես հենց այդ ռոպեին չանեմ, այդ կսկսի շատանալ։ Կսկսի շատանալ եւ այդ բարի սովորությունը մեջից կտանի։ Էդա որ ասում պիտի արթուն լինենք։ Սատանան ամեն ժամանակ զգուշանում է, որ ամեն ինչից օգտվի մեզի Աստուծ հերացնի, մեզի կուրացնի։ Չմտածենք, արդեն տեսնում ենք եւ վերջ, տեն չի։ Կարող է մարդը տեսնում է, բայց աչքը թուլանում է, չէ՞։ Աչքի բժշկի են գնում ակնաբուժի եւ ակնոց են վերցնում։ Նույնն էլ Աստված ասում է, եթե աշները թուլացերը արեք, ես դեղ կտամ դրեք աշներից։ Սուրբ Հոգին կտամ, Սուրբ Հոգին ես ձեզ ձրի եմ տալիս, բան չեմ պահանջում, ասում է, ով են հայրը, որ իր որդին հաց ուզե քար տա, կամ ձուկ ուզե օձ տա, կամ ձու ուզե կարիշ տա, ես էլ առատորեն ձեզ Սուրբ Հոգին կտամ, ոչ մի բան չի խանգարում, արեք, ստացեք, լցվեք, բարձրացեք, զորացեք ու տեսեք, ձեր տեսողությունը սուրբ ահեք, զգուշացեք սատանան մռնչող առյուծի պես ձեր շուրջնա, պիտի ամեն ժամանակ արթուն լինենք։ Մենք եկեղեցի գնում ենք առողջության վերջը ինչ են ասում։ Արցակման աղոթքը, որ հայրերը, Սուրբ Տեր հայրերը ասում են։ Ասում են Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայ Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենի հետ լինի։ Ամեն։ Այսինքն էս մեր կարիքն է։ Էս մեր կարիքն է։ Եկեղեցին գնում ենք պատարակի ամեն ինչ տեղը տեղին կատարում ենք, մեղքերի թողություն ենք ստանում Սուրբ Հոգին, Տեր Սուրբ Հոգով էլ լցրու ու Տեր Հայրը ճանապարհում է մեզի դեպի տուն, դեպի կյանք։ Ասում է, Հայր Աստու սերը, մենք շատ կարիք ունենք Աստու սիրուն, Հայր Աստու սիրուն։ Ասում է, Հիսուսը ասաց, ես գնում եմ, աշակերտները նեղվան, Տեր մնա, հերս գնում, ասավ, չէ, եթե դուք իմանայիք, ես գնում եմ, որ հորից խնդրեմ ձեզ համար Սուրբ Հոգին ուղարկի։
Աստված իր միածին որդին տվեց, որ ով որ հավատա փրկվի, չմեռնի հավետարանական կյանքն ունենա, չէ՞։ Ուրեմն այդ սիրելի որդին հիմա գնում է հոր մոտ, որ հորից խնդրի, որ Սուրբ Հոգին ուղարկի մեզ։ Տեսեք, ինչքան Սուրբ Հոգին կարևորություն ունի։ Հասկանում եք։ Այսինքն շատ արժեքավոր է, եւ Աստված ասում է, արեք, ես ձեզ կտամ։ Երբ որ Հայր Աստուծո սիրո մեջ լինենք, երբ որ Հիսուսի խաչը մեր վրա լինի, Աստուծո սիրելին ենք, ինչպես Հիսուսն է Աստուծո սիրելին, Աստված նայում է, արագ չի տեսնում, Հիսուսին է իմ վրա տեսնում, որտեղ արագսը մեռել է եւ Հիսուսն է ծնվել։ Ամեն, ամենից մեջ նույնն է, հոգեվոր կյանքը նույն բանն է ասում։ Ուրեմն ինչ է լինում, այդ Հայր Աստուծո սերը մեր վրա է լինում։ Եվ Սուրբ Հոգու հաղորդությունը, Սուրբ Հոգու հաղորդությունը շատ կարևոր է։ Սուրբ Հոգու հաղորդությունը ամեն ժամ ենք կարիք ունենք, որ ամեն ժամանակ սուր աչքերով տեսնենք, լցված լինենք եւ չմոռանանք այս բանը, այս շատ կարևոր բանը։ Եվ Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստուծո շնորհքը մեր վրա է, բայց այդ շնորհքը պիտի պահենք։ Հասկանում եք, շնորհքը պիտի պահենք, պիտի զգուշ լինենք, այս ամենը մի հատ կապոց է, որ մենք ստացել ենք, այս ամենը մի հատ բժշկություն է, կուրությունից դեպի տեսողություն, եւ այդ մեր տեսողությունը պիտի պահենք, եթե թուլացեր աղաշներ չենք տեսնում, այդքան ակնոց վերցնենք, որ լավ տեսնենք, պիտի Աստուծ խնդրենք Սուրբ Հոգին տա, որ մենք լավ տեսնենք։ Ես մտածում եմ ու այս ուղղությամբ այսպես պատահաբար բերամ այս bclaa.org-ը, այս եղբայրասիրության այդ բանն է, սայթն է ինտերնետի մեջ, կարդում եմ ու իր գլխավոր էջն իմ նայում, որ գրած էր նպատակը եղբայրակցությանը, եւ կարեւոր բաներ էր մեր հայրերի մաղթանքները, օրհնությունները, եւ նպատակը, որ եղբայրակցությունը ինչի համար է։ Ես խնդրում եմ, որ ամենդ այդ նորից կարդաք, այսինքն տեսնենք ինչի համար ենք, բացի որ հավատացյալ ենք, ինչի համար ենք ստե հավաքված, ինչ որ նպատակ կա, չէ, ինչ որ նպատակի շուրջ ստե հավաքված ենք, ու դա էլ շատ հետաքրքիր էր, իր նախքին անունը սիրո միություն այել է, եղբայրակցությանը շատ սիրուն է, եւ այս կետերը իմ ուշադրությունը գրավեց, որ այն ինչերա, որ մենք որպես եղբայրակցություն հավաքվում ենք, որ ինչ անենք։ Մեկը, որ ասում եմ, եկեղեցուն կողք աշխատանք տանենք, որ Սուրբ Հոգու կրակը չմարի։ Հասկանում եք, մենք ոչ միայն պիտի լցվենք, ոչ միայն պիտի տեսողություն ունենանք, պիտի մեր հավատակից եղբայր քույրերին, մեր հայերին, կամ ովքեր մեր ժողովրդին, կամ Աստու ժողովրդին, կամ ընդհանուր ժողովրդ մարդկանց, մարդկության, հիմա նայած ով ինչ սահմաններում ապրում ու աշխատում, մենք պիտի ոչ միայն Սուրբ Հոգին ունենանք բոցավառ մեր մեջ, այլ օգնենք, որ ուրիշների մեջ էլ բոցավառվի։ Տեսնում եք այդ մարաթոն բան, օլիմպիկը, այդ կրակը վառում են ու վազելով տանում են, հասացում են այն մյուսին, տանում են այն մյուսին։ Մենք էլ այդ ջահագիրը պիտի լինենք Քրիստոսինը, Քրիստոսի լույսը տարածենք, այդ կրակը բաժանենք, Սուրբ Հոգու կրակը բաժանենք, բայց եթե չունենանք, ո՞նց կարող ենք, ուրեմն պիտի ունենանք, եւ պիտի խնդրենք, եւ Հայրը ասում է կտա, բայց ի՞նչն է խանգարում, ոչինչ։ Երկրորդը, ասում է, սովորում են լսել Սուրբ Հոգու Աստու ձայնը, շատ կարևոր է, այսինքն մենք ստեղ աշխատանք ենք տանում, որ կարողանանք մեր հոգևոր կյանքի մեջ Սուրբ Հոգու Աստված, Սուրբ Հոգին Աստված ձայնը լսենք, հասկանում եք, Սուրբ Հոգին մեզ մեջ խոսում է, մեզ հետ հաղորդվում է, ու մենք պիտի կարողանանք իր ձայնը լսենք, որ առողջ հոգևոր կյանք ունենանք։ Այդ շատ կարևոր կետ է։ Երրորդը, պատարակի մասնակցելն է։ Պատարակի մասնակցելն է շատ կարևոր է, որովհետև մենք գնում ենք, ոնց որ, ինչ ասեմ, մեքենան տանում ենք քարվաշ, լվացվում է, մաքրվում է, փայլեցվում է, դուրս է գալի։ Մեզ համար էլ հոգևոր կյանքում նույնն է, գնում ենք, մեղքերի թողություն ենք ստանում, նորից հաղորդություն ենք ստանում, կյանք ենք ստանում, Սուրբ Հոգով ենք աղոթում, Աստված լսնի, Տեր Հայրը մեզի բարի մաղթանքներ անում եւ մեզի ճանապարհում է։ Շատ կարևոր է, շատ կարևոր է մեր հոգևոր կյանքում, որովհետեւ ոնց որ մի հատ խտացրած
Աստվածաշունչ, տենց կարող եմ ասեմ, այսինքն մեր հոգևոր հայրերը այնքան ուսումնասիրել են Աստու խոսքը եւ ամենակարևոր բաները, տեսնում եք երեխեքը դաս են սովորում, կարևոր կետերը հանում են թուղթի մեջ, որ նայեն հիշեն ինչա, ես էլ ինձ երևի նույն բանն եմ արել, ուրեմն այդ շատ կարևոր է, մենք պիտի այդ բանը անենք, պիտի պատարակին մասնակցենք եւ պիտի Աստու խոսքը տարածենք, Աստու լույսը տարածենք, Աստու հետ հաղորդվելը սովորենք, ես մեր փորձ է մեր համար, ես որ հավաքվում ենք, ես կանգնում եմ, ասում եմ, ես է լավ իմ ինձ հետ, ես էն է լավ ինձ հետ, այդ վկայությունը, այդ փորձերի ասելնա ու այդ մեր մեջ բոցավառվելնա, այդ շատ կարևոր է, ինչպես կրակը, տեսնում եք խորոված ենք անում, կրակը մի քիչ որ չենք, սենց քամի տալիս, նստում է կրակը ու երեսը մոխիր է հավաքվում, չէ, հիմա չգիտեմ, որոշներից մեջ այդ Սուրբ Հոգու կրակը մարել է, բերենք Աստու ներկայության մեջ և աղոթենք, որ Աստված այդ մոխիրը, այդ ամեն ինչը, որ իրանից չի մեզանից հեռացնի, և նորից այդ Սուրբ Հոգու կրակը մեր մեջ բոցավառի, բարի են ամեն փուշերը, որ անցանկալի է մեր հողի մեջ, և զորանանք, փառք եմ տալիս Աստուն, և ուզում եմ նորից Եսայա 40-ով իմ խոսքս ավարտեմ, որ ուզում եմ, որ աղոտքի հոգով, կարդամ և աղոտքի հոգով էլ լսենք։ Նա է հոգնածին ուշ տվողը, և նա կարողություն չունեզողին զորություն է շատացնում, և երիտասարդներն կհոգնեն, և կվաստակեն, և ընտիրները թուլությունով կթուլանան, բայց տերոչն ապավինողները կնորոգվեն ուժով, թևերով վեր կսլանան արծիվների պես, կվազեն և չեն վաստակիլ, կգնան և չեն հոգնել, ամեն։